Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, քննարկում ենք 2026 թվականի պետական բյուջեի բյուջեն, եւ ես այս թեմայով, այս կոնտեքստում կխոսեմ երեք հարցերի շուրջ։ Առաջինը առողջապահության համապարփակ ապահովագրման հարցը, երկրորդը պետական պարտք հնա հարաբերության մասին եւ երրորդը անվտանգային խնդիրների մասին։ Առողջապահության համապարփակ ապահովագրություն շատ կարևոր բարեփոխում, շատ կարևոր բարեփոխում, որը լուրջ ազդեցություն պետք է ունենա հետագայում մեր քաղաքացիների, մեր բնակչության առողջապահության մակարդակը բարձրացնելու, առողջության մակարդակը բարձրացնելու, կյանքի տևողությունը երկարացնելու եւ այլ եւ այլ լավ նպատակներ։ Բայց որքանով որ ես հասկացել եմ արդեն, այդ համապարփակ ապահովագրության մեջ ֆինանսները տնօրինելու այսպես կոչված պետական ֆոնդը, այսինքն մասնավորը տեղ չի ունենալու։ Ես գտնում եմ, որ սա շատ բացասական կանդրադառնա այս բարեփոխման իրականացման վրա, որովհետև մենք մեր մասնավոր ելույթներում, մենք ընդհանրական խոսքում, նաև մեր պրակտիկայից մենք գիտենք, որ պետությունը վատ կառավարիչ է, առավել ևս նման, այսպես կոչված պահպանողական ինստիտուտում, ինչ կոչվում է առողջապահության ապահովագրում։ Ինչ էինք առաջարկում, ես մասնավորապես ինչ էի առաջարկում, որ լինի եւ պետական ֆոնդ, եւ մասնավոր ֆոնդ, այսպես կոչված կամ մասնավոր ապահովագրական ընկերություններ, եւ քաղաքացին ինքը որոշի, թե որտեղ ներդնի իր գումարները կամ պետության կողմից տված գումարը որտեղ ներդնի իր խնդիրները լուծելու համար։ Իհարկե, այստեղ Տիկին Ավանեսյանը, առողջապահության նախարարը, հակադարձում էր այն հանգամանքով, որ այդ դեպքում ինչի պիտի մասնավոր ապահովագրական ընկերությունները վերցնեն եւ մեր թոշակառու, կենսաթոշակառու քաղաքացիներին ապահովագրեն, որովհետեւ դա, ասենք, այսպես կոչված մի քիչ ռիսկային տեղ է ապահովագրական իմաստով։ Հա, բնականաբար, բայց այդտեղ էլ հարցը կարելի է լուծել, այսպես կոչված, ըստ տարիքային, այսպես կոչված շեմերի, բան սահմանել, սանդղակ սահմանել, որ որևէ ապահովագրական ընկերություն պետք է յուրաքանչյուր տարիքային խմբից այսքան մարդ ունենա։ Եւ քաղաքացին, եւ պետությունը, եթե ինքը վստահ է, որ իր կենսաթոշակառուին լավ ծառայություն կմատուցի, ասի, ես քեզ հատկացնում եմ 129 հազար դրամ, ինչպես որ նախատեսված է։ Քաղաքացին թող ասի, ես չեմ ուզում պետական ապահովագրական ընկերություն, ես ուզում եմ մասնավոր։ Ուզում ես մասնավոր, ես քեզ տալիս եմ 115 հազար դրամ, օրինակի համար։ Թող շուկան մի հատ կարգավորի։ Այս դեպքը ես չեմ կարծում, որ այն նպատակին կհասնի, բայց բոլոր դեպքերում ճանապարհը պիտի անցնենք։ Բայց այստեղ մի հատ ուրիշ ռիսկ էլ կա, շատ մեծ ռիսկ կա։ Հիմա նախատեսվածը 2026 թվականի համար նախատեսվածը 120-130 միլիարդի չափ դրամ։ Բայց մենք գիտենք, որ այսօր մեր հենց այդ խոցելի խմբերը, որոնց նպատակաուղղված է այդ խնդիրը լուծելու համար, ունեն առողջության հետ կապված լուրջ խնդիրներ։ Եվ ես վստահեցնում եմ ձեզ, որ առաջիկա 3 ամսում այդ գումարները կսպառվեն։ Կառավարությունը պատրաստ է մոտ 100, 150 եւս կամ 200 միլիարդ դրամ եւս հատկացնի մինչև 26 թվականի ավարտը, թե պատրաստ չի։ Եթե պատրաստ չի, թող պատրաստ լինի, որովհետև 3 ամսվա ընթացքում այդ գումարները սպառվելու են, մեր բժշկական կենտրոնները բացելու են իրենց դռները շահառուների առաջ, շահառուները գնալու են այդտեղ, եւ այդ փողերը արագ-արագ սպառվելու է։ Երկրորդը պետական պարտք, հնա այդ հարաբերակցությունը որ կա։ Ես հարցեր տվեցի Վահե Հովհաննիսյանին, պատասխանեց, լրիվ բավարարված եմ պատասխանելիս իհարկե, մասնավորապես երբ որ ես հարցեցի, տեսական հարց տվեցի, թե ինչ տեղի կունենա, եթե հարկեր հնա հարաբերակցությունը դառնա 80% հնայի հաշվարկով, ապա այստեղ ես ստացա պատասխան, որ մի քանի բացասական, այսպես կոչված, հետևանքներ կարող է ունենալ, ինչ հետ ես համաձայն եմ։ Բայց այս խոսակցությունը կարող տեղի ունենալ նաև 6 տարի առաջ կամ 7 տարի առաջ, երբ որ միջինացված տոկոսադրույքը մեր պարտքի մոտավորապես 4%-ի սահմաններում էր, եթե չեմ սխալվում։ Հիմա 71% է, գրեթե 2 անգամ ավել։ Հետևաբար բեռի իմաստով, բյուջեի վրա բեռի իմաստով մեր պարտքը իրականում պետք է բազմապատկենք 1.5 անգամ։ Եւ կդառնա մոտավորապես նայի 75%-ը։ Ասենք մենք հիմա սպասարկում ենք, մենք հիմա հիմնականում սպասարկում ենք տոկոսները մարելով եւ շատ քիչ գումարը հատկացնում, եթե չեմ սխալվում, այսպես կոչված մայր գումարները մարելու իմաստով։ Եւ ստեղ նորից պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ մենք ըստ էության գտնվում ենք այդ փուլում, որ մեր պարտքը հնայի նկատմամբ ոչ թե 50% է, այլ 75%, եւ հաշվի առնենք այն ռիսկերը, որոնք կարող են ծառանալ, եւ կառավարենք։ Անվտանգության խնդիրների հետ կապված վարչապետը վերջերս մի քանի օր առաջ հայտարարեց, որ սահմանների ճշգրտման, սահմանազատման գործընթացի արդյունքում հետ ենք բերելու Արծվաշենը եւ մեր այսպես կոչված հողերը, որոնք այսօր գտնվում են ադրբեջանցիների զինված ուժերի վերահսկողության տակ։ Եթե մի քիչ ուրիշ ձևով ձևակերպենք, ապա դա նշանակում է, որ մենք Ադրբեջանին տալու ենք Տիգրանաշենը։ Ես Տիգրանաշենի մասին կխոսեմ, որովհետև ես շրջանում եմ մեծացել եւ ավելի լավ եմ պատկերացնում, մյուս անկլավների հետ կապված լավ պատկերացումներ չունեմ։ Խաղաղության ձգտող մեր հարևանը չի ձգտում խաղաղության մեր մոդելով խաղաղության։ Խաղաղության մեր մոդելը հարևանություն, բարի դրացիական հարաբերություններ, հարաբերությունների զարգացում, եթե հնարավոր է մինչև բարեկամություն։ Իրանց մոդելը ուրիշ է։ Իրանց մոդելը հայոց պետականության վերացումն է։ Եթե այդպես չի, Տիգրանաշենը իրանց ինչին է պետք։ Տիգրանաշենը իրանց ինչին է պետք։ Իրանց պետք չի ըստ էության, բացի ռազմավարական նպատակներով, որովհետև ինքը գտնվում է մեր հողի մեջ եւ հետեւաբար այդ մինակ ու մենակ մի նպատակով կարելի է օգտագործել։ Հա, բայց դժվար խնդիր է էսի, շատ դժվար խնդիր է։ Առավել եւս, եթե կան իրավական հիմքեր, որ Տիգրանաշենը պատկանել է Ադրբեջանին։ Եթե այդ իրավական հիմքերը կան, եթե չկան, ուրեմն պետք է հարցը օրակարգից հանվի։ Իսկ եթե կան, ես նորից եմ ասում, դա դժվար է կառավարել, որովհետև իրապես ոնց կարաս ասես չէ։ Պիտի ասես հա, շատ դժվար է։ Ստեղ ես հիմա մի սարսափելի միտք կասեմ այս իմաստով։ Եթե մենք չկարողանանք, եթե կառավարությունը չկարողանա բանակցությունների ընթացքում հասնի այն բանին, որ Տիգրանաշենը մնա Հայաստանին, պայմանական եմ ասում, Արծվաշենը մնա Ադրբեջանին, հաշվի առնելով հանրաքվեները, բոլոր տեսակի սահմանադրության պահպանումը եւ այլ եւ այլ, ապա մենք պետք է ուրիշ բան անենք, որովհետեւ ես վստահ եմ, որ այդ քայլերից հետո, անկլավների այդ փոխանակումից հետո առաջ է գալու փախստականների վերադարձի խնդիրը Ադրբեջանից Հայաստան, եւ շատ դժվար կլինի, շատ դժվար կլինի մեր պետության ղեկավարներին նստել եվրոպական լիդերների մոտ ու Ալիևի ներկայությամբ ասել, որ այդ խնդիրը այսպես կոչված չի կարելի այսօր լուծել, դա պիտի ժամանակի ընթացքում, հետո հետագայում, որովհետև եվրոպական լիդերների աչքերը կկլորանան, կասեն ո՞ց թե չեք ուզում, որ մարդիկ վերադառնան իրենց տները ապրել, շատ դժվար է լինելու։ Եվ ընդհանրապես, երբ որ հեղեղ է լինում, դժվար է հեղեղի դեմը լափատկաներով կամ ինչ-որ ձևերով առնել, հող լցնել, հեղեղի դեմը փակել, որ վնաս չտա։ Պետք է վազես մի 3-4 կիլոմետր ներքև, փորձես փորել ջրանցքներ կամ ջրանցք եւ ջրին խնդրես, որ լցվի այդ ջրանցքի մեջ ու գնա այնպիսի հունով, որ վնաս չտա քեզ։ Հիմա այս մենք մոտավորապես այդպիսի իրավիճակում ենք գտնվում։ Շատ դժվար է լինելու դիմակայել։ Եվ հիմա իմ սարսափելի առաջարկությունը կայանում է հետևյալում։ Եթե հնարավոր չլինի հասնել այն բանին, որ Տիգրանաշենը մնա Հայաստանին, Արծվաշենը մնա Ադրբեջանին, այնտեղ քառակուսի կիլոմետրերի թվաբանությունը կարելի է կարգավորել իհարկե, ապա մենք պետք է հրաժարվենք նաև Արծվաշենից։ Որպես բողոք, որպես անվստահություն Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից վարվող քաղաքականության, որովհետեւ իրանք չեն ձգտում իրական խաղաղության, իրանք հետապնդում են այն նպատակները, որոնք առավոտից երեկո հնչեցնում են։ Եվ դա կլինի հնարավորություն կարող է տալ, որ մենք դեմը առնենք հեղեղի եւ ժամանակը, որ մի 20 տարի, 30 տարի հետաձգենք փախստականների վերադարձի խնդիրը, մինչեւ որ կայուն խաղաղությունը կհաստատվի։ Բան էիք ասում, ներողություն։ Դե հիմա Պարոն Խաչատրյան, խմբակցության նիստերի ժամանակ ասում էի թաքուն, վախենալով խոսում էի, ասում էի, ասում եք մի ասեք, այդպես բան չկա։ Հիմա սա աշխարհը խոսում է, ես չխոսամ։ Ո՞րն եմ հակառակ ասել։ Ո՞րը։ Շնորհակալություն, Ո՞րը։ Ժամանակը ավարտվել է։ Ո՞րը։ Շնորհակալություն, պարոն Եղոյան, տեղից մի խոսացեք, պարոն Խաչատրյան, ձեզ էլ եմ խնդրում տեղից չխոսել, հաջորդ ելույթի համար մի վայրկյան, պարոն Արշակյան, դուք եք ելույթի, ուզում եք, հանել եք։ Վահե Ղալումյան, համեցեք, պարոն Ղալումյան։ Դահլիճում լռություն, հարգելի գործընկերներ։ Իմիջիայլոց ձեզ տեղյակ պահեմ, չգիտեմ նկատել եք թե չեք նկատել, բայց ես այդտեղ կոճակ ունեմ, որով արդեն այլևս հնարավորություն ունեմ բանախոսի, բարձրախոսի ինքնուրույն անջատել։ Նենց որ խնդրում եմ հաշվի առնել, որ չստիպեք, 37 թիվն է, հա, չստիպեք ես դա անեմ։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Ղալումյան։ Մեծարգո վարչապետ,